Մեզ մոտ այսօր գերակայում է հպատակային քաղաքականությունը։ Բոլոր առումներով, թե ներքին մակարդակում եւ թե արտաքին մակարդակում։ Եթե նախկինում մենք 70 տարի խորհրդային անպատմությունից հետո շարունակում ենք մտածել, որ մեր անվտանգության միակ երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է եւ մեր միակ գերխնդիրը պետք է լինի իշխանությունների տեսանկյունից պետական եւ ազգային ռեսուրսի մսխումն ու յուրացումը, բացառապես միևնույն է հողը կպաշտպանի Ռուսաստանի Դաշնությունը։ Այդ միֆերը փլուզվեցին 2020 թվականին եւ դրան հաջորդող ժամանակաշրջանում։ Այսօր դրան զուգահեռ իհայտ են եկել այլ շրջանակներ, որոնք նույն ջանասիրությամբ պնդում են, որ մենք կարող ենք այս գործընթացը շարունակել, բայց որպես երաշխավոր եւ պաշտպան ընտրել արևմտյան կողմին, որ այս նույն քաղաքական հազար ներողություն տգիտության ուղղակի շարունակությունն է։ Այսօր Հայաստանի Հանրապետության շրջանակներում անվտանգային կոնցեպտ որպես այդպեսին գոյություն չունի ուղղակի, բացակայում անվտանգային կոնցեպտը։ Բնականաբար բացակայում է իշխանության մոտ, ել չեմ խոսում նաև պարլամենտական ընդդիմության կամ այդ ընդդիմադիր դիրքավորված ուժերի մոտ, որտեղ փրկությունը փնտրում են կամ Արևմուտքում, կամ Ռուսաստանում, այն էլ այն ժամանակահատվածում, որտեղ որ դա փնտրելը ամենամեծ անհեթեթությունն է։